Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից. Բարև սիրելիներս, գիտեմ, որ շատերդ անհանգիստ եք, շատերդ ունեք հարցեր. Ասեմ, որ իմ հեռանալը հայրենիքից անհրաժեշտություն էր, որովհետև իմ կյանքին վտանգ էր սպառնում. Իմ առաջին ցուցմունքը իրականություն է, սակայն ոստիկանական բռնաճնշումներից ելնելով, հասկանալով, որ իմ կյանքին վտանգ է սպառնում, ու չհասկանալով, թե ովքեր էին ինձ իմ կամքին հակառակ իրենց հետ, այսպես ասած, չակետների մեջ խոսելու տանողները, և ինչ պատճառներից ելնելով, ինչ կապ ունեն նրանք ոստիկանական բարձրաստիճան սպաների հետ, որոնք որ ոչ մի կերպ չէին փորձում բացահայտում կատարել, այլ հակառակը փորձում էին ինձ մեղադրանք կարել, անգամ իրենք գրել էին ցուցմունք և ինձ ստիպել, որ ստորագրեմ, անգամ կամերայի տակ ուղղորդել են, ինչ ասեմ, ես ստիպված էի լքել հայրենիքը, որովհետև լավ հասկանում էի, որ արժանանալու եմ Արմեն Գրիգորյանի ճակատագրին, ես ունեմ առողջական խնդիրներ, ինձ ոչ երկակի փակ դռների հետևում ոստիկանական սպաներից ասեցին, որ առայժմ հարգում ենք քո մարտական ուղին, բայց դու կամ կատարում ես մեր կամքը, անում ես այն, ինչ մենք ասում ենք, և կամ դու որպես սուտ մատնի չես հանդես գալիս, ես պարզապես իմ երկրորդ ցուցմունքը մանևրելու հնարավորություններ. Եթե նայել եք, եթե բացահայտ դրվեն հրապարակման, ապա երկրորդ ցուցմունքի ժամանակ ես լրիվ լղոզված եմ ասում, ինչը ոնց է եղել, որովհետև դա ուղակի պետք էր, որպեսզի ես ողջ կարողանամ դուրս գալ, արգրավում են իմ հեռախոսը, չգիտես ինչու, չնայած ես մեղադրվողը չէի, այլ տուժողը. Եվ ես հասկանում եմ, որ ոստիկանապետությունը Նիկոլի ինձ չի կարողանալու հանգիստ թողնել, բռնաճնշումներին ես ֆիզիկապես չեմ դիմանալու, որտեղ առողջություն չունեմ, ես իմ հայրենիքին ողջ եմ պետք, բոլոր ինձ քննադատողներին խնդրում եմ մի հատ սթափ ուղեղով մտածել, ում է պետք մահացած նարես սոսեն, ես իմ երկրին ողջ եմ պետք, ես դեռ պայքար ունեմ տանելու, ու որպեսզի կարողանամ հայրենիքի սպիտանի լինել, ես պետք է հեռանայի երկրից, փախած չեմ, անընդհատ լինելու եմ սրանից հետո կապի մեջ, խնդրել եմ քաղաքական ապաստարան, որովհետև հասկանում եմ, որ գործ ունեմ բռնապետության ոստիկանա ժանդարմերիայի հետ, և այդ ոստիկանա ժանդարմերիան հիմա փորձելու է ամեն գնով մեղավոր հանել ինձ, որպեսի կարողանա, որովհետև ես ցանկացա սուտ մատնություն տալ կոնկրետ իմ գաղափարակիցներից ոմանց մասին, և ես եմ մեղավոր լինելու, ինձ են հանելու մեղավոր, ու քանի որ մենք բազմիցս գիտենք ինչպես են անմեղների վրա մեղքեր կարում, այս ոստիկանապետության ժանդարմերիան ես հայրենիքից դուրս հայրենիքին դեռ պետք եմ, և ծառայելու եմ հայրենիքիս, կապ լինելու է հայրենիքի հետ, խնդրել եմ քաղաքական ապաստարան, և կմնամ այնքան ժամանակ, բայց վերադառնալու եմ, մինչև հասկանամ, որ իմ կյանքին վտանգ չի սպառնում. Միայն ոստիկանական բռնաճնշումներից և իմ կյանքին սպառնացող վտանգի պատճառով եմ հեռացել Հայաստանից. Այդքանը մնացած մանրամասները կասեմ հետո ըստ ոստիկանական ժանդարմերիայի պահվածքի։